Բահաուլլայի ուսմունքի գլխավոր սկզբունքը մարդկության միասնությունն է։ Դուք նախ առաջ նվիրված եք մարդկությանը, հետո ձեր ազգին կամ ցեղին։ Վերջին 3 տարում մենք հավաքվում ենք միասին ծառայելու համար։ Մեր գյուղում բոլորը, համայնքի առաջնորդները, սոցաշխատողները, բիզնեսմենները, տեղական համայնքային բանկը եւ երեխաների ծնողները, ովքեր հաճախում են բահայիների մանկական դասարաններին, օգնում են մեզ ծառայության այդ նախագծում։